Մարմարիկի ջրամբարը գտնվում է Կոտայքի մարզում, Մարմարիկ գետի վրա։ Սկզբում այն նախատեսված է եղել որպես 64 մետր բարձրությամբ 36.9 միլիոն խորանարդ մետր ընդհանուր և 34 միլիոն խորանարդ մետր օգտակար ծավալով ջրամբար։ Ջրամբարի շինարարությունը ավարտվել է 1974 թվականին, սակայն գործարկումից օրեր առաջ տեղի ունեցել պատվարի ներքին շեմի նստվածք, ինչը հանգեցրել է պատվարի գագաթի նստեցմանը։ Մարմարիկի ջրամբարի վերականգնումն ունի նաև հակահեղեղային նշանակություն և այն ընդգրկված է պատվարների անվտանգության ծրագրում։ Անվտանգության խնդիրը լուծելուն զուգահեռ նաև վերականգնվի իհարկե փոքր ծավալով, նախկինում նախատեսված էր 36 միլիոն խորանարդ մետր, հիմա այստեղ 24 միլիոն խորանարդ մետր կկուտակենք, այսինքն անվտանգության խնդիրը լուծվեց, միևնույն ժամանակ մենք կստանանք ջրամբար։ Նորանկախ պետությունում սա առաջին պատվարն է, որ մեր պետությունը անկախության տարիներին կառուցում է և առաջին ջրամբարն է, որ մենք շարք կմցնենք և կշահագործենք։ Վարչապետ Տիգրան Սարգսյանը անձամբ ծանոթացել է ընթացիկ աշխատանքներին, հետաքրքրվել շինարարության վերջնաժամկետով։ Եթե եղանակները այսպես գնան, սեպտեմբեր, այո, այսպես կպահպանենք ու ուզդականենք։ Մարմարիկի ջրամբարի գործարկման արդյունքում 23 միլիոն խորանարդ մետրով կնվազեն Սևանալուճից թողքերը։ Լրացուցիչ կորոքվեն Կոտայքի մարզի 1055 հեկտար հողատարածքներ։ Շինարարության արժեքն է ավելի քան 4.5 միլիարդ դրամ։ Տիգրան Սարգսյանը կարևորեց ջրամբարի շինարարությունը մի քանի պատճառներով։ Մի կողմից այն հնարավորություն է տալու ավելի հստակ կարգավորել Սևանալուճից օգտագործվող ջրի ռեժիմները։ Երկրորդը, դա բարձրացնելու է որոքման համակարգի արդյունավետությունը և մենք ավելի քիչ էլեկտրոէներգիա ենք ծախսելու։ Եվ այսօր այդ Մարալիկի ջրամբարի կառուցումը բարձրացնելու է ընդհանուր առմամբ արդյունավետությունը մեր ջրային տնտեսության և հնարավորություն է տալու նաև ֆինանսական տնտեսումներ անել ավելի ռացիոնալ օգտագործելով էլեկտրոէներգիայի վրա ծախսվող գումարները։ Այնուհետև վարչապետը մասնակցեց Երևանից 50 կիլոմետր հեռավորության վրա գտնվող Կոտայքի մարզի Արզական համայնքի Աղվերանի հանգստյան գոտում նոր կառուցված Աղվերան հոթելի բացման արարողությանը։ Վարչապետը ընդգծել է մարզի համար թիվ 1 խնդիրը՝ աշխատատեղերի ստեղծումը։ Այս ներդրումային ծրագրերը որոշ չափով մեղմացնում են խնդիրը, բայց հարկավոր է մտածել արդյունաբերության ոլորտում նոր աշխատատեղեր ստեղծելու մասին։